Բարև, արի միասին սովորենք շաբաթվա օրերը հայերեն. Let's learn days of the week in Armenian. Երկուշաբթի, երկուշաբթի, Monday. Այսօր երկուշաբթի է, այսօր, today, երկուշաբթի է, is Monday. Երեքշաբթի, երեքշաբթի, Tuesday. Կհանդիպենք երեքշաբթի օրը, կհանդիպենք, I'll see you, երեքշաբթի օրը, on Tuesday. Չորեքշաբթի, չորեքշաբթի, Wednesday. Դու զբաղված ես չորեքշաբթի օրը, դու զբաղված ես, are you busy, չորեքշաբթի օրը, on Wednesday. Հինգշաբթի, հինգշաբթի, Thursday. Կխոսենք հինգշաբթի օրը, կխոսենք, we'll talk, հինգշաբթի օրը, on Thursday. Ուրբաթ, ուրբաթ, Friday. Արի սպասենք մինչև ուրբաթ, արի սպասենք, let's wait, մինչև ուրբաթ, until Friday. Շաբաթ, շաբաթ, Saturday. Ես կորցրի աշխատանքս շաբաթ օրը, ես կորցրի, I lost, աշխատանքս, my job, շաբաթ օրը, on Saturday. Կիրակի, կիրակի, Sunday. Ոչ ոք չի աշխատում կիրակի օրը, ոչ ոք, nobody, չի աշխատում, works, կիրակի օրը, on Sundays. If you like this video, please don't forget to give it a thumbs up and subscribe to this channel to learn Armenian in a short time. Եթե քեզ դուր եկավ այս հոլովակը, չմոռանաս հավանել այն և բաժանորդագրվել իմ ալիքին։